Միայն հաւատքը առանց յոյսի, ոնց որ առանց թեւերի մարդ։ Այսինքն անպայման հաւատքին հաջորդում է յոյսը։ Ինչին ենք մենք հաւատում։ Հաւատում ենք, որ կա Աստուած։ Աստուած բարի է, Աստուած ամենակարող է, Աստուած ամենաիմաստունն է, ամենասուրբն է, ամենազորաւորն է։ Պատկերացնում եք, ինչքան մենք ավելացնում ենք Աստծո հատկանիշները, այնքան մեր յոյսը ավելանում է։ Այսինքն, եթե Աստուած բարի է, ուրեմն բարին կարող է մեզ հատուցել։ Եթե Աստուած ամենակարող է, կարող է մեզ օգնել, մեզ զորացնել, մեզ ճշմարտության ճանապարհի վրա, մեզ փրկությունը տալ։ Իհարկե, եթե մենք անկեղծ ենք մեր խնդրանքների, մեր նկրտումների, մեր փափաքների մեջ, անկեղծ ենք, ձգտում ենք, հավատում ենք հավիտենական կյանքին։ Այսինքն հավատքին հաջորդում է յոյսը, ակունքը, լույսի ակունքը։ Հավատքն է, դրանից բխում է յոյսը, որտեւ եթե Աստուած ամենաբարի է, մենք ուրեմն յոյս ունենք։